պատրաստելով ճեպազրի ստայի, դուք ես ընտի շրջապատեցի։ Քանի որ խոշոր կոռուպցիոն երևույթների մասին է խոսքը, ձեր գրառմանը ծանոթ ենք, բայց այնուամենայնիվ նշվում է, որ դուք էլ պետք է պատասխանատվության ենթարկվեք, չի բացառվում, որ մանդատից զրկվեք, ինչպես կարող եք արձագանքել։ Արդեն արձագանքել եմ, այն պատի տակ նոր ավելացնելու բան չունեմ, ձեզ ցանկանում եմ լավոր, շնորհակալություն տեսցի։ Ոչ չեն կանչել ու իմ բարձրած հարցերը մնում են ուժի մեջ։ Իսկ ինչու չեն կանչում, պարոն Թորոսյան։ Երևի պետք է հարցնեք, չկանչող կամ չկանչող։ Իսկ Փաշինյանի հետ խոսել եք այդ պետական ապարատի վերաբերյալ։ Փաստացի որ չի աշխատում, ձեր մտահոգությունները ասել եք։ Ես լավ հարաբերություն ունեմ մեր բոլոր թիմակիցների, որևէ բան չի եղել, ոնց որ բանը հարթվեր։ Այլ մտավախություն աշխատելով այն համակարգում, որը ձեզ լավ չի աշխատում, բայց դուք շարունակում եք այս թիմի հետ աշխատել։ Նախ հարցը սխալ է ի սկզբանե, ես ես թիմի մաս եմ եւ ակունքներում եմ կանգնած ու շարունակելու եմ կանգնած մնալ մինչեւ վերջ, եւ երկրորդը ձեր հարցի պատասխանը դուք կարող եք ստանալ մեր հարցու պատասխանը, երբ որ խոսում են թե հաջողությունների մասին, թե անհաջողությունների մասին, թե ես ասացի, որ սրա պատճառով, նման երևույթների պատճառով համակարգը կարող է վատ աշխատել կամ լավ չաշխատել ու այ իհարկե քննադատում եմ, հիշարունակում եմ քննադատել, հետո ինչ։ Այո, ասած, որ մենք պետական ապարատների չենք։ Արդարադատությունը միավոր չի, որ կամ մեկ լինի կամ զրո, միշտ բարելավելու տեղ ունի եւ մենք պետք է աշխատենք, որ բարելավենք։ Չէ, ես չեմ ասում, ինձ նախ ինձ չեն կպել, կներեք, էլի նորից եկեք ֆիքսեմ, որ ինձ ոչ մեկ չի կպել եւ անհիմն չեն կարող կպնել։ Այսինքն դուք վստահ եք, որ ձեզ թիմը չի զոհաբերի։ Անհիմն ինձ չեն կարող կպնել, ես պատասխանեցի ձեզ։ Մեծ ողբերգություն չի, որ արդեն Թորոսյանը չի հավատում։ Հա, դա ասելա, ինչ արա, խնդիր չկա։ Ո՞նք էլ է դուք պես կարծում։ Մեծ ողբերգություն չի, որ ես չեմ հավատում, ես արդեն պատասխանեցի։ Դուք ԿՊ-ի ընկերներ ունեք առասարակ։ Սաղի ընկերներն են, իսկ դուք շնորհակալ եմ։ Պաշտոնյան, ձեր կնոջն են անկերները։ Չէ, դուք չեք հարցի պատասխանել, իրավական։